Մայիսի 28-ի զորահանդեսը ձեզ ոգևորում է։ Մասնակցելու եք։ Ես չեմ կարող խոսել։ Բացարձակ, տես այնտեղ կապիկությունը արել են։ Մասնակցելու եք։ Չէ, ինչին մասնակցեմ։ Ասենք մենք հո թատրոնի դերասան չենք, որ իրանք կազմակերպեն, մենք էլ մասնակցենք դրան։ Ինչ որ չափով, հա։ Մասնակցելու եք դրան։ Չէ, չեմ կարող, ստեղ երկրում չեմ լինելու։ Ոչ։ Ինչու՞։ Եթե երկրի ղեկավարի հետ ա կապված, եթե անկեղծ չեմ ուզում քաղաքականացնել, շատ լավ ա, որ մենք ունենք շքերթ, շատ լավ ա, որ ունենք, բայց չէ։ Չեք մասնակցելու։ Ոչ։ Ինձ բոլոր զորահանդեսներն ոգևորում է, որովհետև առաջին զորահանդես ինքս եմ անցկացրել։ Մասնակցելու եք դրան։ Պարտադիր։ Զուրկ ունենք, որ հանդես լինի։ Այո։ Մասնակցելու եք դրան։ Չէ, ես շրջաններից եմ, չեմ կարող։ Իհարկե։ Մասնակցելու եք դրան։ Իհարկե։ Բացարձակ։ Ինչու՞։ Որովհետև այս սուտ կյանքի մեջ ինչը պիտի ճիշտ լինի։ Մի հատ կարես ասես ինձ։ Դու ինձնից լավ գիտես, դու ջահել ես, ասենք, այս թովուբովի մեջ ավելի լավ ես տեսնում ինչը ոնց է։ Ինչը պիտի լավ լինի։ Իրար ցեխ շպրտելով ո՞ւմը հավատանք, մի հատ կարելի է։ Չեք մասնակցելու դրան։ Այդ Ինչին։ զորահանդեսին։ Բացարձակ։ Ինձ չի հետաքրքրում։ Բացարձակ ասում եմ, որովհետև մեր ազգի մեջ մի ստվար մասը, մեծ մասը, вообще չես հասկանում ով են դրանք։ Մայիսի 28-ի զորահանդեսը ձեզ ոգևորում է։ Միանշանակ։ Մասնակցելու եք դրան։ Երևի հեռուստացույց էլ կնայեմ։ Չէ։ Ինչու՞։ Ես չունեմ, երեխա չունեմ։ Абсолютно ոչ։ Եւ այո, եւ ոչ։ Մասնակցելու եք։ Երևի թե ոչ։ Ինչու՞։ Ասեմ ձեզ ինչու։ Ես հիմա գալիս եմ հրապարակի կողմից, բեմերից մեկը ուշադրությունս գրավեց, եւ երևի արդեն հասկացաք ինչի մասին եմ խոսում, մեր դասական Մասիս սարի փոխարեն ինչ որ մի հատ անճոռնի 4 հատ ինչ որ բան, ես հասկացա, որ Արագածը նկատի ունեն եւ ուզում են մեր գիտակցության մեջ մտցնեն, որ այսուհետ սա է, ձեր Արագածն է, հաշտվեք սրա հետ։ Ուզում եմ ասեմ, որ ոչ մեկ դրա հետ չի հաշտվելու, որովհետեւ Մասիսը մեր Արարատը մեր ԴՆԹ-ի մեջ է։ Եվ հենց մենակ երևի թե դրա համար մենք ոչ էլ ուզում ենք մասնակցենք, այդ անճոռնիությունը չտեսնենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես պիտի նույնը ասեի, ինքը շատ լավ ամեն ինչ բացատրեց։